Այսինքն դարավ 3 վիրավոր, էլի բարորդը երկու ուղևոր։ Հարագություն է։ Ահա, հարագությունն է։ Հա, իշխանություն։ Տղեկ հասկը ձերի տարական ուրախ մարդը դուրս է գալու։ Էս այս իրա տեղերը չի արգերի։ Էս երկու է դեր իրեն։ Էս էլ տորմոզ են անդերի։ Քո լավա երեխա, մերեխա չի եղել, է։ Հա, բախտը բերել է։ Քարշակ եկել, հա։ Հեսա գալիս եմ։ Աշտարակի բաժինն է, չէ՞ տարվելու։ Thank you.